Հարգելի սիրելի հայրենակիցներ, առաջին հերթին իսրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար, այսօր թեկուզ անձրևել եկավ, դուք մնացիք տեղերում, ես խոսել եմ շատ կարճ, անկեղծ, իրական, բնական, որց ավել նորություն չեմ ասելու, ժողովուրդ ջան։ Այս մեկ ամսվա ընթացքում, որ քարոզարշավը սկսեց, իրոք մեր պետության երկրի առաջ բարդություններ առաջացան եւ մեր երկրի դիրքերը թուլացան։ Այսօր նայելով իշխանությանը, խոսալով ընտրություն է, փոխանակ ծրագիր ներկայացնի, մարդկանց մատից փուշ անի, ասելով միայն զնաչոք վերցած, միայն սա քարտեզը, ուրիշ ոչ մի բան չկա, խաղաղություն ենք բերել։ Ես նորից եմ ուզում ասել, ժողովուրդ, խաղաղությունը խոսքով չի, դա պայմանավորվածություն է, խաղաղության թուղթ չկա, թող բոլորի ներկայության ցույց տա, Ալիևը պահանջներ է դրել, որ հերթականությամբ այդ պահանջները պետք է կատարվեն, շպատարվելու դեպքում պատերազմա լինելու, պետք է հանձնեն, պետք է տան, Արևմտյան Ադրբեջան պետք է հիմնեն, սա որ ասում են այսպիսի բաներ չկան, առաջին օրվանից հավատացել ենք, բայց սուտ են ասել, ցանկացած բան 8 տարում, ինչ որ ասել է, Ադրբեջանը Հայաստանա եւ վերջ, բայց այդպիսի բան չկա, ես նոր եմ բանակցելու սկզբից, չկա այդպիսի բան, ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, չկա այդպիսի բան, մենք դղյակներ են կառուցել դպրոցներ, 8 տարում 59 դպրոց են կառուցել, որից 26-ը կառուցած է եղել, իսկ այս տարի 230 դպրոց փակում են, ժողովուրդ, այսօր հիմնական խնդիրները նորից եմ ասում, պետք է մարդին խոսքի տերն լինի, 8 տարի ժողովուրդը սպասելուց հետո հիասթափվել է, այսօր 36 թվի օրենքներ են գործում, բան չխոսես, չարտահայտվես, ժողովուրդը խեղճացած, պատերի տակ կանգնած, պարտքի, վարկի տակ, ռիսկ չեն անում խոսան, կամ գործից կանեն, կամ չգիտեմ կարտաքսեն, կամ տնային կալանք կտան, սա մեր ճակատագիր է, այսօր նորից եմ ասում, թող ծրագիր ներկայացնեն, ինչ են անելու, ասում են Եվրոպա արդեն ապրանքը բաց ենք թողը, եղբայր ջան, ամոթ է, սուտ ասեք ամետ գումարները կտանք, դուք այսօր 8 միլիարդ պարտք ավելացել եք, իսկ այդ պարտքերի տոկոսը չեք կարող փակեք, ում հաշվին եք փակելու, ինչ եք անելու, ժողովրդին միայն տուշ տուգան գրելով, ավելացնելով դա, ժողովուրդ ջան, այսօր հիմնական հարցերը ես ես նորից եմ ասում, մենք չունենք խաղաղություն, այսօր միայն թելադրանք է, նրանք իրենց պայմանավորվածներից ամաչելով, ասում են չկա 300,000 ադրբեջանցի, որ պետք է գա, 2025 թվական դեկտեմբերի 5 Ալիևի ելույթը նայեք, խնդրեմ, այս տամիս հունիսի 18-ից 19-ը Նախիջևանում անցակացվում Արևմտյան Ադրբեջանի կազմակերպման հիմնավորման հարցը եւ քայլ-քայլի նրանք ուզում են դա վերցնեն Արևմտյան Ադրբեջան կառուցեն, որ դա մենք պետք է թույլ չտանք, դա ազգովի պետք է անենք, ես այսօր ունեմ լավ թիմ, ունեմ լավ ծրագիր, որ դա իրականության կոչենք, որ մարդկանց դեմքին ժպիտ լինի, այսօր կա 80 կուսակցություն, բայց մենք միազգ ենք, մի ժողովուրդ, մենք հայ ենք, որ լիարժեք պետք է միասնական լինենք, որ կուսակցությունը կարա դա իրականացնի, երաշխարհած խաղաղություն, տնտեսության զարգացում, կյանքի բարեկեցություն, պետք է նրա կողմնակիցը լինենք։ Ժողովուրդ ջան, ես ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման կարիք ունեմ, ոչ հարստանալու կարիք ունեմ, Աստծո կամոք, Աստված ամեն ինչ տվել է, եւ ես ճիշտ կարողացել եմ կյանքը դրսևորեմ, օգտակար լինեմ, իմ ազգի պատիվը բարձր պահեմ, ցանկացած հարցով, դա ես անգիր արած բառեր չեմ ասում, կամ սուսուտ բաներ չեմ ասում, ես վերցել եմ սպորտը, որ 8 տարի ոչ մի մեդալ չի եղել անկախությունից հետո, իմ անձնական գումարները դնելով, կառուցելով, կազմակերպելով, նվերներ տալով, պարգևատրելով, մեքենաներ նվիրելով, այդ ժամանակ ունեցել են 2 մարզիկ, Բախտամյանը եւ Աշոտ Դանելյանը, բայց հիմա այսօր տարեկան մենք ունենք 1000 մեդալ, որից 150-ից 200 ոսկի է, բայց սպորտը էլի ինչ չի բավարարում, բոլոր բնակավայրերում պետք է լինեն դպրոցներ, որ մեր երեխաները փողոցից կտրվեն։ Ես ժողովուրդ ջան փորձել եմ
ցավացնել, վախացնել, գործեր հարուցել, սենց կլինի, ամենակարևորը, որ մարդը տղամարդ լինի, ժողովրդի ես անցնելով ես մեկ ամսվա ընթացքում ժողովրդի մեջ, այն վստահությունը, այն հավատքը, այն հյուրասիրությունը, որ կա, Ծառուկյան ջան, քեզ հավատում ենք, սպասում ենք, Ծառուկյան ջան, հոգեզ վտանգ չի սպառնում, կարող է զատնի դնես։ Ես ասել եմ, կորցնեմ էլ, բան տարկենել ձեր ցավը տանեմ, բան չկա, ժամանակավոր բան է լինելու, բայց իմանալով ժողովուրդը, որ Ծառուկյանը դանելու հանուն իր երկրի, հանուն իր ժողովրդի, պատրաստ եմ ձեր ցավը տանեմ, այդ քալերին գնալու, ասածներս իրականություն դարձնելու, անպայման դանելու եմ։ Այսօր ես, Ժորժ ջան, այսօր մենք ասելու բան չունենք, այն ազգը չենք, որ հպարտ էինք, գոռոզ էինք, հաղթող էինք, հպարտ քայլող էինք, որ ասում ենք ուզենանք այսօր Բաքուն գրավենք, Ալիևն էլ մեզ թեյ կբերի, էլ չկա տես բան, խեղճացած, ասելու բան չունենք։ Ես Աստծու կամոք որոշեցի կառուցեմ Քրիստոսի արձանը, իմ ծրագիրն է, բայց ցանկացել եմ, որ իմ ժողովրդի հետ միասին, որ աշխարհով մեկ ասվի, աշխարհի առաջին քրիստոնյանն է, եւ սա ազգով ենք կառուցում։ Ի նշան ազգի վերածննդի ներքին հաշտության համերուսության խորհրդանիշ։ Ու Աստծու կամոք ժողովուրդ, այսօր աշխարհը թնդում է, օվկիանոսից օվկիանոս խոսում են, ու ժուրնալներն էլ գրում են, երևի տեսել եք, փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով ժողովուրդ։ Այո, մենք մեծ ամբիցիաներով ենք, մենք կարող ենք դանել, իրականացնել, կյանքի կոչել։ Ժորժ ջան, ոչ թե դադար 8 տարի պետք է խոսեն, այլ պետք է գործ անեն, մեզ ներդրում անեն, որ ժողովուրդ իր առօրյայի վրա զգա։ Հասարակ բան եմ ասում, ես եմ արել այդ ներդրումը, իմ ժողովրդին հպարտություն, իմ ժողովրդին ճանաչում տալու համար, եւ ամենակարևորը, սպասեք լավ փոփոխությունների, այդ Ардանի բացման ժամանակ, պատկերացրեք, 20 միլիոն մարդ որ գա, տուրիստ, ասենք իր գեղեցկությամբ, Աստծու մատը մեջն է, վարձանակ կտեսնեք, մեկը մեկից լավ, դու ցույց տուր, մեկը մեկից ավելի սիրուն, 132 կաթողիկոս ունենք, Քրիստոս իր առաքյալներով, իր պատմությամբ, որ այդպիսի բան աշխարհում չկա, եւ նրանք տեսնելով, որ կանում կայացել է կինոֆեստիվալ, ամբողջ աշխարհը տեղ է եղել, եւ առաջի էջին տպել են դա, որ փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով ժողովուրդ, ասում եմ 20 միլիոն, եթե տուրիստ գա, ամեն մեկը $5,000 որ ծախսի, 100 միլիարդ փող անելու, ժողովուրդ, այդ միլիարդը մնալու է իմ երկրում, ժողովուրդը փող աշխատելու, տաքսիս աշխատելու է, գյուղացին աշխատելու է, քաղաքացին աշխատելու է, ռեստորանն աշխատելու են, փոքր ու միջին բիզնես աշխատելու է, եկածների 80%-ը Երևանում է մնալու, պատրաստվեք, որ վարձով տակ, պատրաստվեք գումար լինի, ներդրում կլինի եւ այդպես ունեմ ծրագիր երկու ավելի խոշոր ծրագրեր, որ շարժ լինի, աշխուժություն լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, ժողովուրդը կարողանա իր կյանքը բարեկեցիկ կյանքով վայելել, ոչ թե նեղված, հիմնական ոնց է լինելու, վարկը ոնց փակեմ, տոկոսը ոնց փակեմ։ Ժորժ ջան, այդ բոլորը հաշվարկած է։ Բանկի տոկոսները այդ մինչև 3 միլիոնը հենց առաջին օրը ներում է շնորհվելու։ 8 միլիոն ծախսել են, չգիտենք որտե։ Կարան 1 միլիարդ 100 միլիոն ժողովրդին ներում շնորհեն, ասելով որ եղել է տնտեսական ճգնաժամ, համաճարակ, պատերազմ է եղել, մարդիկ իրենց գոհատևման համար է կուտակվել։ Ժողովուրդը պետք է հարուստ լինի, պետությունը հարուստ լինի, ժողովուրդը աղքատ է, պետությունը աղքատ է, պետությունը պետք է պայմաններ ստեղծի, որ մարդիկ կան փող դնեն, ներդրում դնեն, ոչ թե տարածեն ատելություն, թշնամանք եւ մարդկանցից խլեմ, փակեմ, բանտարկեմ, եղբայր այդպիսի բան են, ես որ երկրում եմ աֆրիկան երկրում էլ չկա, այդ երկիրով կարա գա, ես ասեմ իրենց ոտի տակից հողը գնացել է, այդ համակարգը որ խանգարված է, զգում են, հարցումներով ամեն ինչով, մարդիկ վախում են, խոսեն,
Բայց անպայման գնացեք ընտրության։ Հարցումները ասում են 65% ԿՊՆ-ա, 65% արելա 1000 հոգու մեջ, 1000 հոգուց 850-ը չի պատասխանել։ Դե պատկերացեք իրենց ձայնը ինչքան է։ Ամենակարևորը աննարի ոչինչ չկա։ Ոչ մի դեպքում չեն կարողանալու պահեն, արդեն տնտեսական ճգնամաժը սկսվել է։ Մեր դիրքերը թուլացել են։ Հիմնական խնդիրը պետք է կարողանան ժողովրդին տիրություն անել, տնտեսություն զարգացնեն, ոչ թե Ալիևի պայմանները, պահանջները կատարեն, անգլավներ տան, Սևանալիճը տան, դա Գյոլչա է, Երևանը Էրիվան է, 300,000 ադրբեջանցի գալու դեպքում մեր հայրենակիցները 200,000 կորցել են իրենց տները, չեն կորցել, թող եկել են դռները փակ, չեն կարա գնան այնտեղ, բայց նրանք պետք է գան նոր տներ կառուցեն, այստեղ քաղաքացիություն ստանան։ Ժողովուրդ ջան, էլի շատ բան կարամ ձեզ ասեմ, նորից եմ ասում, փոքր ու միջին բիզնեսի հետ կապված մյուտ հարցերով, բայց հիմնական հարցը ձեզ ուզում եմ ասել, աննարի ոչինչ չկա ժողովուրդ։ Դուք եք գնալու ընտրության, դուք եք ընտրելու ձեր երեխայի վաղվա ապագան։ Ընտրողը դուք եք։ Ինձնից հաստում ասեմ, ներկայացնեմ, կա ծրագիր, կա լավ թիմ, ունեմ ցանկություն կապել այդ հարցերը տնտեսական Անջատվեց, ճգնաժամը, դա մի օրվա հարց է ժողովուրդ, կարգավորելու, զարգացնելու, ծաղկացնելու, դրա համար հիմնական մեր կարգախոսը երաշխարհություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք, դա կարգավորող ենք անմիջապես, ուշադիր ենք լինելու, հետևողական ենք լինելու, կարևորը ես ձեզ չեմ ասում, ում ձայն տվեք, անպայման, դոշտեցեն, որ ինչ տվեք, ձեր ցավը տանեմ, ես ձեր ծառուկյանն եմ, կտակ կպահանջեք, չեք տա, էլի ձեր ցավը տանեմ, իմացեք, ձեր ճակատների որոշողը դուք եք, ձեր երեխաների ապագա որոշողը դուք եք, Աստված ձեզ պահապան բոլորին